אני אמר להם לסכום ואצלה להם מרצלוקה ואולה הסתחרצו יפוש פארקים אלו אמר תלוות אז אלן מוצלית אתו כדי כיס לירשק ואללב תהי שעשה לאנהי בצנר יקרון תמוש חדייני אם היי לסובץ Եվ ես ընդամենը նրազովելուց երկու ամիս հետո եմ ծնվել։ Ես գիտեմ, թե ինչ եմ ուշարակում։ Ես խոնարհում եմ մեր հազարավոր գիտակցված կյանքը նվիրած երիտասարդների հիշատակին։ Եվ հարազատներին խնդրում եմ, որ ոչ մի վարքյան չմտածեք, որ նրանք ձեզ հետ չեն։ Նրանք ապրում են և պետք է ապրեն։ Պետք է հասկանալ, որ գիտակցված սպա նշանակում է անմահություն։ Եվ անմահությունը դուք ստապվելուց հետո միայն կարող եք գիտակցել։ Ես խորանում եմ բոլորի շիրիմների առջև և հպարտանում եմ այն երիտասարդներով, ովքեր այսօր թեկուս խեղաթափված եկել են ոչ թե վայելելու, այլ հասկանալու, որ մի ամբողջ հայ ժողովուրդ ձեզ հետ է, ձեր մասին է մտածել, ձեր կյանքով է ապրել, ճիշտ է ամեն օր մենք ձեզ հետ չենք եղել, բայց ձեր սխրագործություն գրում ենք օրը ապրել։ Այդ օրը թող լինի դար, թող դար մեզ պարգևի ազատություն, իսկ ազատությունը մեզ վերադարձնի այն օրերը, ինչի համար 7000 զինվորի դրեցինք հողը։ Ես խոնարհում եմ բոլորի առջև և շնորհակալություն հայտնում քեզ, սիրելի, որ այսպիսի գեղեցիկ երեկո ես կազմակերպել։